Սիրիայի Հայաշատ Հալեբ քաղաքում Կոշիկի սեփական արտադրությամբ հայտնի ընտանիքը փախչելով Սիրիայի պատերազմից Հայաստան է տեղափոխել ընտանեկան բիզնեսը։ Երկու դուստրերի հայր Հալեպահայ Հովիկը նկատում է, որ եթե իրենց թողնեն այստեղ հանգիստ աշխատել, ապա հայրենիքում հաստատվելու մտադրությունն էլ ավելի կամրանա։ Բայց եթե մեզի չիցկեն աշխատենք, գցկեն կերտան։ Իսկ ինչ բացել է գալիս են արկայինից տարբեր հարցնում եւ այլն։ Չէ, ես շատ օրինավոր եմ աշխատում։ Եվ դերես 20 օր եմ։ Բայց ասում են Հայաստան օրինավոր աշխատելը օգուտ չէ, շարչի վերում։ Ես որովհետև նոր եմ եւ վարժվել եմ օրինավոր ձեւով աշխատելու։ Մեր այդ ձեւով արդեն չառնակեմ։ Վերջի հատ հարգը որ գուտաս կոր կառավարության գուտաս կոր։ Այսինքն օդար կառավարության չես դա գործ, քո հայրենիքիդ կառավարության գուտաս կոր։ Այդ հարգն արվոր գուտաս կոր գերտագործին որներուն, գերտագոր բանվորներուն, ադոր համար գուտանք։ Հովիկը պատմում է, որ Երևանում խանութ բացելու հարցում կառավարությունը որևէ արտոնություն չի ընձեռել, ինչպես տեղացիների համար, իրենց համար եւս նույն հարկերն են ու նույն պայմաններն են գործում, բայց եթե Հայաստանի կառավարությունը որոշակի արտոնություններ ընձեռի պատերազմից փախած գործարար Սիրիահայերին, շատ ավելի լավ կլինի, ասում է Հալեպահայ Հովիկը, մատնանշելով Սիրիայի կառավարության ընձեռած արտոնությունները նոր գործ կսողներին։ Մենք եթե վճարում ենք 100, թողնեմ մեզ 6 ամսվա համար 50 անանգ ավելա, վեկանտի լման հարկ վերց։ Նրակտով եթե մեզ դիկ բիզնիս ունեն, իրեն ուտա կարավարությունը և կիչ դոգոսներով, շատ կիչ դոգոսներով։ Այստեղ բարցր է։ Ոստեղ դոգոսները այո շատ բարցր է, եթե բանկային պամը բիդարնես 111, 16, 19, որտեղ եթե գործ ես ունելու 102 կամ 3 ուտար դոգոս և երկար Հալեպահայերի վանախանութում վաճառվում են ոչ միայն տարբեր երկրների արտադրության բազմազան կոշիկներ, այլև Բաղդասարյանների սեփական արտադրանքը։ Ի տարբերություն հայաստանյան խանութների, որոնց պատերին փակցված տեքստով խանութի տերերը զգուշացնում են, որ վաճառված ապրանքը հետ չեն վերցնում, Հալեպահայի խանութում նման բան չկա։ Հովիկն ասում է, որ իրենց համար կարևորը հաճախորդ ունենալն է։ Գառնե ապրանքը, չի հավնիր իդ կվերադարձնե։ Այսինքն կարևոր չէ, որ նույն երկրորդ օրը վերադարձնա, 5 օր, 6 օր վերջեր, գուզե իդ կվերադարձնա, իդ դրամը կանա, գուզե կփոխի, գուզե վերադարձնա։ Անակ որ հաճախորդին ծյունություն գտան կամենցերով։ Պատերազմից Հայաստան փախած ընտանիքը Հալեպում Կոշիկի 1 արտադրամաս եւ 3 խանութ է թողել։ Կոշիկի արտադրամասը չի գործում, խանութներից էլ միայն մեկն է գործում Հայաշատ ապահով թաղամասում։ Ընտանիքի հայրը հիմա Հալեպում է, որպեսզի թույլ չտա թալանել գույքը։ Հալեպում գողությունները հիմա շատացել են, ասում է Հովիկը։ Ամեն ընտանիքը մեկ հոգին կմնա գորտեղ, այսինքն նման մեկը չկա գոր։ Նրա կինը Նաիրին հարմարվում է Հայաստանին ու հայաստանյան պայմաններին։ Օրվա կեսը նա անց է կացնում դուստրերի հետ, երկրորդ մասն օգնում է ամուսնուն։ Ամուսիններն ասում են, որ Հայաստանում սփյուռքը հայերին այլ աչքով են նայում։ Մեզի նայելով գարձես, որ կգրվին գորմեր հետ։ Ինչու՞։ Այդպես են իրենք, չեմ գիտեր։ Գա ամենը բարձմանը կհարցեն, ինչու ես տեղ եկա։ Ինչտեղ կնայեք։ Չեք ասում, որ մեր հայրենիքն է։ Ապա անշուշտ կասենք, մեր հայրենիքն է, մենք գավիթիկան, ինչպես դուք հոսեք, մենք գալվետ գյուղցենք, ուր պիտի երթայինք։ Հալեպահայ ընտանիքը գոհ է Հայաստանի կառավարությունից, որ իրենց ընդունելով Հայաստանի քաղաքացիություն են շնորել, բայց եւ ասում են, որ հիմնականում խոստումներ են լսում, քան իրական աջակցություն ստանում։ Ասում են, որ կարող են Սիրիայից Ֆրանսիա տեղափոխվել, բայց գալով Հայաստան ճիշտ որոշում են կայացրել։ Շնորհավոր։ Մերսի։ Եկեք, բայ-բայ։